Parev Halep chick, hoe is hem polaret lavek hankistek, om een chokeje. Uremen Isor, om zoon das nierek, april, jerguazar ksanchors, menk tartial livenk, arten hisun chorort ankam, hisun chorort hurne Isor. Im hures, digin marush jeramian, yes, als een padrastat adenis. Բավական հետաքրքիր եւ կրնամ խորունգ բառը կործածել, որտեղ բավական հին նկարներ են, 100 տարվա նկարներ ունինք։ Սո գենտաթրեմ, որ բավական քեղեցիկ եւ հետաքրքիր ինտերվյու պետք է լա։ Շատ չեր գարեմ, միայն ասեմ, որ ֆորմատը դարբեր դիտել լակիչմը, դիգի մարուշը պիտի խոսի իր հոր եւ մոր գոմե ընտանիքներու մասին, այսինքն եւ Կազանջյան եւ Թոփչյան ընտանիք, առաջին մասը այդպես պիտի կանենք, ասած հին նկարներով, իսկ երկրորդ մասը արդեն պիտի խոսենք դիգի Մարուշի այսօրվա գադարած աշխատանքը կապված սպարիգործականի հոպենտմենի արխիվի հետ։ Այդօր մար հիմա ինքը կահերեգը գտնվի և մեր լայվը արդեն գրնանք սկսիլ, չեր բոլորին անունով նախ բարև ասեմ հուրին, բարև հուրի, Բարև սաօրաժ։ Կոմենտները, կոմենտները կողպետ են, ամեն անգամվա շատ լավ, շատ լավ։ Ռաժնինալ հոշ է, ամեն անգամվա իր գործը գնե, իսկ ձեր բոլորին անունով արդեն գրնանք ասել բարև դիգի Մարուշ։ Բարև բոլորին։ Ինչպես ես։ Շնորհակալ եմ, ուրախ եմ, որ այստեղ եմ այսօր։ Այո, մենք էլ շատ շնորհակալ ենք, որովհետև այս թեման մեզ ել շատ կհետաքրքրի եւ հույսով եմ ել մեզ իթի դողներում հետաքրքրի լինա։ Ամեն անգամվա մեր կլասիկ հարցումը, որ եթե մեկը դիգի Մարուշին չճանչնար, մի քանի փարով ուզած ճեվովդ ինչպես կներգայացնես դիգի Մարուշին։ Նախ կուզեմ շնորհակալություն հայտնել եւ բարձր կնահատել Սաղաթելին եւ իր խումբին Ուրին եւ Ռաժնին աշխատանքը, որովհետեւ շատ կարեւոր աշխատանք մնա որ գնեն, եւ շնորհակալություն հայտնել, որ զիսալ նկատի առած են այս հանդիպումներու ձիրաններ, շատ շնորհակալ եմ։ Ընդհանրապես ես իմ մասից խոսել շատ չեմ սիրել, բայց քանի Սաղաթել առաջարկեց, որ ես ասեմ, նախ ասեմ, որ ինձի համար ցանկից մեջ երեք կարևոր բաներ կան։ Մեկը հայկականությունն է, երկրորդը հայ լեզուն է, հայերենն է, եւ երրորդը ասկային կարեն եւ պեջմարանն է, որ մեզ շրջանավար դեղած եմ։ Ունիմ երկու մասնակիտություններ, մեկը երաժշտական է, եւ երկարադեն անոնք, որոնք հալեբ են գհիշեն զիս, գհիշեն որ Տաշնամուրի տասեր գուդայի, երկրորդը քրական է, եւ Թեզ հալիբ Երևանի մեջ թեզը պաշտպանելով դիրացած եմ տեխնատուրական աշխատանքի։ Իսկ անգե անցին ընդհանրապես գսպաղիմ քրական ստեղծագործությամբ արձակ եւ բանաստեղծություն, ունիմ 6 արձակ, 6 բանաստեղծական գիրկեր, 2 արձակ եւ 1 ուսումնասիրություն։ Ին թեզիսնյութներ սպիրկահայ բանաստեղծությունը կամ ուրվագիծ սպիրկահայ բանաստեղծության 1965-ին 1995 2002-ին պաշտպանեցի եւ այդ շրջանին համար շատ նոր էր, ամենավերջին շրջանի բանաստեղծություններ իմ նյութս, այսօր անշուշտ այդքան տարի անցած է վրայեն, եւ նոր բանաստեղծներ գերեւին, նոր բանաստեղծություններ, նոր քրագանություն բարգաստեղծող սպիրկի մեջ միշտ երգնում գա։ Ասկե ավելի ինչ եմ ուզեր ասել։ Լավ սկսեր։ Լավ, նկարները արդեն սկսենք եւ յուրաքանչյուր նկարի տակ արդեն պատմություն արդեն կպատմես եւ առաջ կերտենք։ Ռաժնի հաճիշ առաջին նկարը։ Օքե։ Ուրեմն ես ճիշտ եսի, Կազանջյանը քո հորդ կոմն է եւ Թոփչյան մոլդ կոմ։ Շատ լավ։ Այո։ Ասիգա գվերապերի, սկիզ բնախ մի խոսիմ Թոփչյաններու մասին։ Ուրեմն այս խումբին մեջ կտեսնեք, որ զինվորականներու խումբն է, որոնք կպատկանին Օսմանյան պետության, նստողներեն առաջին նստողը իմ մեծ հորս հայրն է, Ֆիլիպ Կազանջյան, ներողություն, Թոփչյան, Ֆիլիպ Թոփչյան։
Անգի առաջ թե ով եղած է, չեմ գրծած ես գտնել։ Թերևս ընտանիքի մեջ ավելի դարեցներ, եթե գան, արդեն չգան ասորերում, բիդի գրնային գտնել, գիտնալ, բայց ես զինքը գիտեմ միայն, եղած է Օսմանյան բելության որոշ աստիճանով զինվորական։ Okay. Եվ հալևի մեջ անշուշտ։ Իսկ թվական մոտավորապես երբեք չեմ գրնալ թվական ֆիլմ, բայց ես գիտեմ 1900-ին առաջ, շատ առաջ, որովհետև ասեմ ինչու, Ֆիլիպին ամենա, ոչ ամենապոգր, երրորդ զավակին, ուրեմն Ֆիլիպը ունեցել է 6 դղա եւ 2 աղջիկ։ Պիտի դեսնենք հիմա իրենց նկարը։ Այդ ամենափոքր մանչը ծնած է 1890-ին, այսինքն որուն մեծ հայրը գլա այս Ֆիլիպ Թոփչյանը, գրնակ պատկերացնել, որ նա ասնգարը 1850-ական լալու է, որքան հին է, շատ շատ հին է, դժբախտաբար չեմ գրնարսել թվականը, բայց 1850-ական լալու է, մոտավորապես հասկանալու համար, հրաշալի, չորսը։ Ուրեմն ինչպես ասի, ասոնք Ֆիլիպ Թոփչյանին զավակներն են 6 մանչ եւ 2 աղջիկ։ Աղջիկներն մեծը, ոսկե դեսնեք, որ բադանի Տերադի աղջիկ է, հետո գմահանա, գմնա մեկ աղջիկը, Արաքսին գմահանա, գմնա Արմենուհին, իսկ եղբայրները, ուրեմն այս 8 զավակները պետք է ասել Ֆիլիպ Թոփչյանին 3 գիներեն են։ Առաջին գինը գունենա, գարձեմ թե մեկ զավակ եւ կմահանա, երկրորդ գինը գունենա 2 թե 3 զավակ եւ կմահանա, եւ մնացածն էլ վերջին գինը գունենա, եւ հետաքրքրական պատմությունը գա աս Ֆիլիպ Թոփչյանին բարակային, գսեն որ եւ որ հիվանդացել է, ասել է որ ես 2 գին մեր իմ, այսինքն իմ գիներես 2 կմերան, աս երրորդ գինը եկավ, իր օրին ես պատրաստ չեմ մեռնելու, բայց կողմը բադահերը եղեր կամ ինչ որ գպատմեն ընտանիքին մեջ, կահանամը փամը կողծերը կամ փամը արերը, սխալ փամը արերը, եւ գմտնեք երեզմանադուն բահվդելու համար, այս ոստիկան կամ զինվորականն էլ յետևեն գվազե, ադ իր առանցումի մեջ չանցրատանար, ոտքը շատ ուժեղ գերբով կերեզմանակարերը մեգում գծվի, գզառնի, եւ ադոր վրա կանգրեն ունենա, եւ մարդը այդ կանգրենով գմերնի, գսե որ երկու գին թաղեցի, երրորդը չգրծա թաղել, ասի գա քիչ մնալ, ասպես զավեշտալի գերով գբադմեն, օքե, ընդանիքին մեջ, աչուտը, ուրեմն ասի գա Գրիգոր Թոփչյանն է վերջին գնոջ երկրորդ մանչը, որ իմ մեծ հայրիկս է, գինը եղած է խանում Կասպարյան, ուրեմն իմ եւ հորենական եւ մորենական ընտանիքներս Հալեվի մեջ ապրած են չարտերեն առաջ, այսինքն ինչպես որ գիտեք գոչվին հին հայեր, Արմեն Ադիմ, այդ Արմեն Ադիմը արդեն սկսած էին ցուլվի դեղացի արաբներուն, գործընծուցած էին իրենց անունին Յանը, իրենց անունները, մականունները Յան չունին, անուններն էլ գրեթե արաբերեն են, որովհետեւ Եգերեցին մեջնալ բադարակ արաբերենով գլար, շուբքիրկա արաբերեն էր, ժամերկության ժամակիրկերը արաբերեն էին եւ այլն։ Եվ ուրեմն այս մեծ մորս անունը խանում է, իր քրոջ անունն էլ Զաքի է, բայց երբ որ գնշանվի հայրիկիս հետ, հայրիկիս չմշկացակեն եկած են եւ շատ մաքուր հայր են խոսին տան մեջ, ուրեմն գսե որ աս անոնը քեզի չվայլեր, ես կուզեմ կանոն փոխել եւ զվարթ տնել, եւ մենք բոլորս գիտենք զվարթ մեծ մամա, Okay. Կասպարյաններն են։ Okay. Ավելի քիչ մը գրնաս պատմել այդ Արմեն Ադիմ, օրինակ ինչ անուններ գիշես, մինչև այսօր կան ադան ընտանիքներ։ Համար իմ մականունս իմ պաշտոնական թուղթերում մեջը Նահաս է։ Բայց մենք Քազանջյան ջանցված ենք, բայց մեր պաշտոնական թուղթերում մեջը Նահաս գրված է։ Մորակրոջս ընտանիքին անունը, ամուսինն անունը Ակմակջի է։ Գան նաև դոկմեջի, կայալի, տարակջի, ասոնք բոլորը հիմա եւս կան այդ անունները, բայց անոնք կաթոլիկներու կաթոլիկ թավանանքին գបត្តិկանին, բայց իմ ասածները սորոն չարտեն առաջ կային եւ հին հայերեն, անոնք լուսավորչական էին եւ 40 մանուկ եղեգեսոր չրչագայքի մեջ կապրեին ընդհանրապես սալիբե տաղերում մեջը։ Օկե, օկե, դրաշան, աչուրտը, աչ նկարը, աչ կոմի նկարը, դեր եւ դիգինը թե խումբով նկարը, խումբով,
Ախումբով ուրեմն Գրիգոր Տոպչյան, Եվգինը Զվարթ Կասպարյան Տոպչյան, ունեցած են 5 զավակներ, ամենեն փոքր մայրս է Արուսյակ Տոպչյան, բայց հոս մայրս չերևի, որտեղ ծնած չէ դագավի։ Իրենց միջև եղած մանչու գումնեն Նուբար Տոպչյան, որ մանգապուշ բժիշկ էր եւ գրեթե բոլոր հայերը գիտեին, վճանչնային իրեն։ Սախի բզդիկ աղջիկը մորակույներս մեկն է, որ մայրաբեդ եղած է։ Աչի աղջիկը ուրիշ մորակույր մնա, երկրորդ մորակույր մնա, որ փոխկականի հետ ամուսնացած է։ Այսինքն գտեսնեք, որ մեր ընտանիքի մեջ եւ լուսավորչական եւ գաթողիկ է եւ ավետարանական ընտանիքներ եղած են, այո։ Դոկտորի մասին գարջեմ, կնաս ավելի քիչ մը պատմել, քանի ասենք ամեն մարդ գիտե, ես գոհ եմ, որ նորեն օրինակ ես չեմ լսած։ Եթե քիչ մի իր մասին, հա։ Ինքը ֆրանսական համալսարան ուսանած է Բեյրուտի ֆրանսական համալսարանը, հետո Փարիզ գցած եւ մասնակցությունը Փարիզը ած է։ Հետաքրքրականը անև որ 40-45-ի բادرազմին պետք է լագերևի, զինվորակրված է, զինվոր եղած է եւ Պաղեստինի մեջ ծառայած է որպես զինվոր։ Այդիկ այն ժամը շատ հետաքրքրական է, որ Պաղեստինի մեջ ծառայած է որպես զինվոր։ Բայց սուրիական բանակով Պաղեստինի մեջ, այդպես։ Այո, ընդհանրեմ, այո, ինքը սուրիական բանակի։ Okay. Զինվոր ադամ եղած է, այո։ Okay. Ուհ։ Հաճույք նկարը։ Ասիգա ֆրանսական համալսարանեն վկայվելու իրենց նկարն է, բադգերին ճիշտ մեջտեղը ջերմակ կոստյումով մարդուն յետևը աչին քերիս է Նուբար Թոփչյան, ցախին մայրս է Արուսյակ Գազանջյան, անշուշտ բժշկությունը 6 տարի է, մանկապարծություն որ մայրս մանկապարծություն ուսանած է համալսարան 3 տարի է, բայց մամաս հետո կացածը սկսած է ուսանել, այդպես որ նույն տարին վկայված են եւ նույն նկարի մեջ եղած են։ Ոս բժշկական ջյուրի ուսանողներն են բժիշկներ, մանկապարծ օրիորդներ եւ թերապևտներ։ Okay. Դարի մոդավորաբես մոդավորաբես պետք է լա 46 46 շատ հավանաբար։ Հետո երկուկը վերարտացած են Հալեբ եւ ամեն մեկ իր։ Այո, երկուկը վերարտացած են։ Այո, մամաս ամիջապես սկսած է զինքը հրավիրած են, որ Վերժին Գյուբենյան մայրանոցը աշխատի, ամիջապես սկսած է աշխատիլ, հետո 48-ին ամուսնանալ են իդք, քանի մդարից սկսած է, հետո նորեն հրավիրել են զինքը, որտեղ պետք ունեցած են եւ Գրգինը սկսած է աշխատիլ 52 տարի միակ դուրգերով։ 52 տարի։ Վերջին մայրանոցին գլխավոր բանն էր, մանկապարտ ստայակներ, այո։ Քիչ մը գបត្តិ մեսալ մայրանոցի մասին, որովհետև արդյոք չենք որ բավական հետաքրքիր բաներ ասել, ուզեմ ասենք որ հաճախ։ Ուրեմն նախ ասեմ, որ Վերժին Գյուլբենյան մայրանոց է, սկիզբեն մայրանոց է, հիվանդանոց չէ եղած երբեք, այսինքն որտեղ հիվանդներ չեն թարմանված, միայն մայրեր, ծննդապետ մայրեր ծննդապետություն ունեցած են եւ Սպիրկի դարածքին միակ մայրանոցն է, ուրիշ մայրանոց չէ եղած ուրիշտեղ։ Եվ ինչպես պատահել է այդ շրջանին, որ քաղաքական հայեր շատ գային, ուրեմն շատ դիգիները, որոնք ծնունդ պիտի տային իրենց զավակներուն, քիչումը ասես դխուր խեճ պայմաններու մեջ գլարադիգա, այդ ընթացքին Բադրիկ Գյուլբենյան, որ Կալուս Գյուլբենյանին որեղբոր զավակ գլա, Բադրիկ Գյուլբենյան գինը զավակ ունեցած ադենը գմահանա, ուրեմն երբ որ իրեն գարաչի երողություն այս դեպքը գլա Հալեբ կամ ուրիշտեղ, այսինքն ուրիշտեղ գմահանա, չէ հավանաբար Հալեբ։ Okay. Okay. Գարաչարգեն, որ բանն է, մարանոցը գարուցե իր դրամով, իր գնոջը անունով, եւ այդոր համար մարանոցը գոչվի Վերժին Գյուլբենյան մարանոց։ Okay. Հետո ընթացքին ամբողջանալի առաջ մարանոցը Բադրիկ Գյուլբենյանը գմահանա, մինչ այդ բայց ինքը Բողոս անունով փոքր մանչ մնալ ունեցած է, որ մահացած է, եւ անոր անունով Գյուլբենյան վաժանը հիմնված է, Հալեբի Գյուլբենյան վաժանը, Բողոս Գյուլբենյան վաժանը։ Ուրեմն երբ որ ինքը գմահանա, Բողոսի կոր ներողություն Սյուլեմենիայի դարաշրջը, օքե, շատ։ Այո։ Երբ որ ինքը գմահանա, իր երկրորդ տղան Ներսես Գյուլբենյան երտասարդ տղա է եւ Լոնդոն գմնա, Լոնդոն աշխատի աչիրջանին, գարաչարգեն, որ հորը դսկսած գործը ցուն ավարտե, եւ իրապես ինքը գավարտե
գամփոխչացնե եւ մայրը 1935-ին եւ մայրանոցը կսկսի աշխատել։ Այդ շրջանին մայրանոցն ալ ձենանոցի բես երեք հարանվանության հսկողության տակ էր, բայց ավելի շատ ոչ ձենանոցին նման ուղագիորեն, բայց նաեւ բոլորին կպատկաներ, այսինքն վերջավորության, բայց գտեսնեմ, որ Գյուլաբի Գյուլբենգյան հիմնարկությանը հանձնված է։ Եվ վերջավորության արդեն դարձավ նաև հիվանդանոց, եւ մայրանոց, եւ հիվանդանոց։ Բայց շատ կարևոր գարույց մնա այս բյուրքի համար։ Այո, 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 շուտ։ Աջորդեմ։ Այս ցախի նկարը, որ գտեսնեք, 1909-ին առնված է, 1909-ը, Ֆիլիպ Թոպչյանին ամենապոքր մանչ զավակն է Արմեն Թոպչյան, որ 1909-ին ռումպեր մը պատրաստած են, 15 հատ ծեռնարումպ պատրաստած են, ինչ-որ դերորի համար, հետո երբ որ այդ սահմանացությունը եղեր է եւ այլն, մտածել են, որ ռումպերը քագեն, ուրեմն իրեն բաշտուն տված են, որ ռումպերը քագեն, ռումպերը քագելու ընթացքին ինչ-որ սխալ բան մը եղած է, ինքը գպատմե գսե, որ խեժը լման չեր թրչած, այդպեսի բան մը գսե, որովհետև այդ պատմությունը ամբողջ գրված է հեղափոխական ալբոմին մեջ։ Okay. Գսե, որ գպայթի, ռումպը գպայթի, ինքը գգործընցնե իր աչքերը եւ երկու ցերկերը։ Եվ որովհետև ինքը 1900-ի ծնունդ է, 1850-ի ծնունդ է, 1909-ին հազիվ 19 տարեկան երիտասարդ է։ Այո, եւ մինչեւ 1962-63 այդ ձևով գաբրի։ Բավական ուշադ են գամուսնանա այս օրիորդին հետ եւ գունենան մանչ զավակը, եւ Արմեն Թոպչյանը միակն է իր եղբայրներեն, որ մեծ հորը անունը գտնե զավգին, Ֆիլիպ Թոպչյան։ Գրծեր, Ֆիլիպ Թոպչյան գրծեր։ Okay. Ֆիլիպ Թոպչյանը այսօր Սպանիա գաբրի, ամեն մեկը ստեղ մնենք անշուշտ բոլոր ընտանիքներուն համար նին է։ Okay. Մի քանի բան ֆիքսեմ։ Նախ Թոպչյան մականունը, ինչ որ գասկնամ, ժենկերու հետ կապված բան մը գա, որովհետև գսեք կոր։ Այո, օնկե։ Զինակորդ եղած են սկիզբը։ Okay. Ադոլ Մարտոպչյան ոչված են։ Okay. Եվ աստեպկը, որ պատմեցիր, գլագոլ հարեպ, իսկ 909-ի սահմանացությունը նկատի ունենք թրքական երիտուրքերու սահմանացությունը։ Այո, այո։ Հրաշալի։ Կովնի գարգարա չտե հաջորդ։ Հաջորդ հաջիս։ Ուրեմն ասիկա մայրս է, երբ տակավին չեր ամուսնացած եւ նորը սկսած էր աշխատել մայրանոցին մեջ։ Կրասեն ես նույնիսկ հիշեմ, գնամ հիշել նաև աս տելեֆոնը, որ երկար ադեն իբրև զարդ կմնար Կրասելանին վրան, որև արդև արդեն չէին աշխատեր աս տելեֆոններ, ասպես գլորպամը թարցնելով էր, ինչ էր չեմ հիշել, բայց իբրև զարդ ադիգահոտ կմնար։ Աս նկարը չեմ գեպ, բավական խորհրդանշական նկար է, որովհետև մամաս մեջը շատ երիտասարդ է եւ շատ նաեւ ասպես անհատականություն ունեցած լալը արդեն գերեվի գարձես։ Անհատականություն ունեցող օրյորդ մներ այդ օրերում։ Հետո գամուսնանա, հետո վերադառնա աշխատանքի ետ։ Եվ հետաքրքրականը աներ, որ մամայիս ամբողջ ուսումը ֆրանսերենով եղած է մայրաբետներու դպրոցին մեջ, արաբերեն գրեթե չէր գիտեր, բայց որովհետև պետք էր մայրանոցի դոմարներու մեջ ամեն բան արաբերենով նաև արցանակրվեր, մայրս սորված էր արաբերեն գրել եւ քրիչը գաղամարի մեջ թաթխելով արաբերեն, ասես գամած գամած գծելու պես կգրեր, ինչ որ ինձ շատ դպավորած է, որ այդ որոշ տարիքի մեջ ինքը ճիգ տապած եւ գրծած է արաբերեն գրել սորվի։ Ուրեմն գիտենք, որ 1947-ին Ջեմարանը հիմնվեցավ, չէ՞։ Այո։ Եվ աս նկարը 1954-ին է, Դիգնաց խնամակալության մարմնի մեջ էր։ Ճիշտ վեհապար երջանկահի շտակ Զարե առաջին գաթողիկոսն է, եւ որ այդ օրերուն Դագավին Հալեբի առաջնորդն էր։ Ճիշտ իր յետևը գեցող, ոտքի գեցողը մայրս է։ Եվ որ ես աս նկարը ցույց տվի,
Դիգին մսավ, որ նստողներ են ցախի առաջին գինը իմ հորեղբորս կինն է եւ գոչվի Ալիս Նազարյան։ Okay. Եվ միշտ ինձ համար միշտ դիգինները գրեթե անծանոթ էին։ Ամենց որ հիմա եթե մարդիկ կան, որոնք հետևին եւ նկարներում մեջ ծանոթ դեմքեր կտեսնեն, շատ պիտի խնդրեմ, որ Սաղաթելին ղրգեն, ասի ինչ, ասի ինչն է եւ այլն, մեծ մայրս է կամ մեծ մորս քույրն է։ Որովհետև ասանք նկարներ ժամանակին մենք շատ ունեցած ենք, դժբախտաբար երբեք չենք մտածած յետևը անուններ գրել, թվական գրել։ Ադորոմարաս նկար, աս նկարները բոլորը, որ ցույց կտամ, պատմության են ենթադրաբար գրնամ թվականները վերի վարո որոշել ճշտել։ Ինչ լավ բիլի լա, եթե այսօր կոնե, անոնք որոնք իրենց դուներում մեջ մեծ մաման, մեծ բաբաներ, մեծ հորկուրներ, մեծ մորկուրներ ունի, նկարները ցույց տան և մեկ առ մեկ կրեն նկարի մեջ երևցող մարդոց անունները, կրեն թվականները, որովհետև երբ որ այդ մեծերը քանի մդարի են ալմեզի հետ չլան, բացարձակապես առիթ դիճ ունենանք ճանչնալու այս նկարներում մեջ եղողները։ Թշվախտաբար ուրիշ երևույթ մնալ գա, ներողություն, որ դիգինները մանավանդ, որոնք շատ կսիրեն գոգի գլալ, տան մեջ ամեն բան գոգի գնել, ավելորդ իրեր ղալավալը չեն սիրեր ունենալ, նկարները ավելորդ կնկատեն և կնստին կսկսին բադրվել։ Շատ լավ դիհիշեմ, որ մորս դու նկացի, իմ դունես մորս կացի, ես է, որ ինչ ահոր հանքիստ, խոշոր դու պտ նկարներում կիր գծրած, մեկ մեկ կբադրդե, մայրս ինչ կնես, ես է, որ իմ մերնել ես վերջը ուրիշները բադրելու, ես կբադրեմ։ Ուրիշները ով են, ես եմ, թորնիկները դեն, ինչու կբադրես խո, մի բադրեր, հազիվ կրծա ձերկեն բրգել ասնգարները։ Հիմա հոս կայրեի մեջ ալ, օրմը ագումպը, դիգին մի եղավ, ով հսավ, այսօր հանքստացա, ամեն նգարները բադրեցի, նետեցի։ Ինչու կնետես խո նգարները, ինչ պիտի լասա, որովհետև գիտեք, Քաղաքի մեջ աս վերջին երկու տարվա մեջ 3 հատ շատ զաներ եւ երիտասարդ մահեր ունեցան։ Երեցները ասպես կարծես թե շատ աստված են եւ սկսան իրենց շուրջը դասավորել, գարկատրել, հանկարծ եթե մեռնիմ, ամեն բան ասենք անգար կանգանուն չմնա։ Բայց ինչ որ դան մեջ թուղթ, լուսանգար, ամենապոքր թուղթի գդոր, մի բադրեք, մի նետեք, մի թափեք։ Եվ եթե չեք ուզեն պահել, դեղ մը դվեք, միություն մը կամ դեղ մը, որ գիտեք արխիվներ գբահվին կամ ֆոտոֆոնդ գբահվի, որքան գիտեմ Ջեբեջյան մադենաթարանը կար, որ ուներ շատ լավ ֆոտոֆոնդ, այսինքն մարդիկ, որոնք իրենց նկարներ չէին ուզել գրնային տալ, պայմանավ, որ ասեին ով են, ինչ են, ինչ թվականի նկարներ են։ Հրաշալի։ Ուրիշ բանը եւս կուզեմ ասել, եթե Սաղաթելը թույլ տա, Այո, եւ ես նկարը կաճեմ, ռաժնի նկարը կաճե, որ մարդիկ նային ստուկեն 100%։ Շատ օմնա նկարը մինչեւ ասում ենք խոսինք արդեն։ Հրամեդիք մի։ ուրիշ երևույթ մի եւս կա, որ Facebook-ի վրա հաճախ նկարներ գցրին, խոսքս Սաղաթելին կամ Հայ Հալեպ խումբի նկարներու մասին չէ, մարդիկ անհատական իրենց նկարները գցնեն, ցերնակ մի եղած է, բամ եղած է, նկարը գցնեն միայն, ինչ է, ինչ առիթով է, ով խոսած է, ինչ խոսված է, երբ եղած է, ուր տեղի ունեցած է։ Շատ կխնդրեմ, որ երբ որ Facebook-ի վրա նկար գտնեք, մանրամասնությունները գրեցեք, ցերնակներում նկարներ գտնեք, մենք որ Հալեպ չենք ապրիր, չենք կարող հասկանալ, թե ինչ ցերնակ է, երբ եղած է, ով խոսած է։ Եվ մեզի համար, կոնե ինձի համար շատ կարևոր է գիտնալ, թե Հալեպի մեջ ինչպիսի ցերնակներ կընթանան, ովքեր կան այսօր հրապարակի վրա, որոնք մշակույթով կսպաղին, որոնք դասախոսություններ կուտան եւ այլն։ Այնպես որ շատ կխնդրեմ, անպայման գրեցեք թվականը, առիթը, անունները։ 100%, այսի ես ալումնա ռաժնին ալկեզի է դեպետ, մենք ալ ասոր եդևեն ենք, արժե ասոր ու մասին, կիտես կիչմը գերևի մա կիչվեջ արխիվի մասին, մենք եվ արխիվը, ես ինգն, մենք ինչպես կվարվինք արխիվի հետ և որպես իսկ յուրքահայ ինչպես կե պետք է վարվինք մեր արխիվին հետ։ Սա գերևի մա կիչվեջ է, որ արխիվի մասը անցնինք, ավելի կխոսինք։ Բահմը տատար արնենք, երդամ հորինքով, Հուրի ջան,
Այո, սաղո, Այո, լամ է։ ես ինչպես միշտ առաջ բարևները գարտամ Այո, այո։ եւ նորեն հիշեցում, որ անունը մորնանք մեզի ժամանակ տվեք, ադեներ Facebook-ը ճիշտ ժամուն չի ծծներ մեզի։ Okay. Ուրեմն Ջորջ Համպիկ Յազմաջյան, Արշո Աստուրյան, Նազելի Դերբարտանյան, Անիտա Արաքելյան, Ժիրայր Սողան, աս անունը միշտ սխալ գդարտամ, գներեք, Օհանեմեզյան, տասնգերս Սողան է։ Եմեզյան, այո, քանի լադինադար քիչմը պանգլա, իրար գանցնի անունները, Արմեն Բուչակչյան, Մարինա Կիլաջյան Ավետյան, Սևան Դեմիրջյան Այնելյան, Լուսին Տերզյան և Նուբար Դոլմաջյան։ Երկու ադալ շատ հետաքրքրական կոմենտ ունինք։ Առաջինը, աս վերջին նկարին կվերաբերեր Անիտա Արաքելյանեն, գրած է Զաբել Մուրադյան, ոտքի ցախեն առաջինը, եթե չեմ սխալիր։ Ուղարկյան շեր անեմ եւ Ետ անունը նկարը, ձեր կնես, ետ որ նկարը, այո, Դիգի արձանագրի։ Մարուշկովը դալ եթե նշես, ես ալկովս կնիշեմ։ Մեկ հատ նորից հուրի։ Նկարը Այո, Ռաժին։ ենք, հրամ է։ Ելավ նկարը, այո, ուրեմն ոտքի ցախեն առաջինը, Զաբել Մուրադյան։ Okay. Ռաժինի ցույց կտաս գոր։ Այո։ Անիտա Հաջի Սրաժնին ցույց կտա գոր, եթե ճիշտ է, միան ֆիքսե, որ այո ասի է։ Իսկ երկրորդ Ներողություն, կոմենտը, եթե հա, ներողություն հորի, եթե այո, սա դերեկություն ալգա գնոջ մասին, երանի կրեք կոմենտի մեջ, եթե գաջիս, գամ հիմա, գամ հետո, խնդիր չէ, բայց որ ավես գիտնանք, որ ով է աստիկինը։ Մերսի շատ։ Հաջորդ հորի։ իսկ երկրորդ կոմենտնալ Մարալ Դիկվիկյանն է, գսե որ Գülbenkian Մայրանոցի մեջ ձնող երեխաները ընդհանրապես հոն կմգրդվեին, մանչերը բողոս, աղջիկները վերժին կգոչվեին։ So as commentnal Սկիզբի դարիներում, այո, ճիշտ է։ այ Սկիզբի Mhm դարիներում, այո, ճիշտ է, Okay. ադի։ Եվ հիմա ասկան Մերսի սաղո շատ։ ընթացքին, եթե ուրիշ կոմենտները լավ Այո, տան, ես իդ գվերատանեմ, կվերադառնանք։ կսամ վարգան, Շատ հետո լավ։ շատ լավ, մերսի հորի։ Օկե, դինի վերջին, շարունակենք։ Հաջորդ նկարեր աչաջիս։ Աստիգա իմ և օրենական դանիքներուն խարն նգարն եմ յասնապար դեմը բդույդի կացած են, դարձեմ սեբիլ, հաջախ սեբիլ գերտային, որ դեպտոպճանները սեբիլը առած էին վարձով և իրենք կթարցնեին։ Okay. Հոս ծախին գերևի հայրս, ծախի առաջին ոտքի գեցողն է, ֆեսո, իսկ թիմացը, փոքրիկս շալգողը մեծ հայրիկս է և իր քիրդին մեջ մայրս է։ Կտեսնեք տարբերությունը մորս և հորս դարիքին։ Okay. Հետաքրքրական է, որ մամաս կպատմե, որ երբ որ մեծ մաման ասնգարը հանեց և սկսավ պատմել նաե հորեղբորդ գիները, ասոնքը, անոնքը, հանկարծ ասավ, ասի Հովաննեսն է, ասի բաբա դե Գրիգորն է, ասալ թուն է, սկսեք որ սավ և անդրադարձավ, ու մենք մնալ նգարը մեջտեղ չելավ։ Նգարը անգամ նալ մեջտեղ էլավ, երբ որ մեծ մամաս մահացավ և իր Okay. բահարանին կդակարս նգարը։ Okay. Okay. Եդակի ճակատա կրական է։ Երկու կնում Այո։ է։ Դատլա։ Աջորդ։ Ասի գա, աչինը մեծ մայրս է, Հայգանուշ Գազանջյան, Հայգանուշ Մոմջյան, Կովինը եղբայրն է և մյուսը քույրն է։ Ուրեմն այս եղբայրը կկոչվի Մգրդիչ, Մգրդիչ Մոմջյան, և շատ-շատ հետաքրքրական պատմություն ունի։ Ուրեմն իրենք դիքրանագերցի են, դիքրանագերդ Գաբրին, դիքրանագերդեն գել է, չեմ գիտեր ուր գերտա, Ուրֆա գերտա, ուր գերտա չեմ գիտեր, գպախի, գամ, չեմ գիտեր, գերտա կործ պնդրելու։ Երբ որ ուն գերտա, կտեսնեն ամեն գոմքոց, խանութ չգա, բան չգա, ամեն գոմքոց է, ինչն է, եկեղեցի գերտա։ Ուն դեր հայրը գպրնե իրեն գսե, որ ու աստված ղրգեց քեզ, եկ ու շուդրե, շուդրե, սե ինչ գախեր է, այս մեր վալին, աչկա աղջիկի մը վրա ծրերը, էսեր է, աս քիշեր ինձի գղրգեկա դաղջիկը։
Մենք աչեն կնարախչի քաղաքին բաներեն երդասարքները մեգուն է դամուսնացնել, գպրնեն գսպաննեն բոլորին։ Եգուր մեր ասաղջիկին է թուն բսակվիր։ Կիշերով դունին մեջ առակ մգը բսակեն, ասմը գրդի չէ ատ աղջիկան հետը, առավոտուն ձրար մգը պատրաստեն, որ մուտն ու լուսուն ճամպա ինան պախին վերաթարնան մգրդիչին դիքրանագերդը։ Okay. Հազիվ թուրը գպացվի, թուրս պիտի ելնեն, ոստիկանները տրան առջև գեցած են արդեն, գպրնեն զինքը գախելու գտանին։ Գախելու հրամանը չկոր ձատրած ներում գուկա։ Ուրեմն աս մգրդիչը այնքան գվախնա ամպոչ եղած են, կլուղը գարնեգերտա շիտակ հալեպ։ Հալեպ գհասնի պավագան ադեն գաբրի, ուրիշ երդասարդ գիմը գգտնի անոր էդ կամուսնանա, խորելով որ իր մյուսգինը սպաննվեցավ չարտի ադեն։ Մեի մնալ օրմը Սալիբեի տաղերեն ընցած ադեն, գինմը բադսպարանեն թուրս, բադսպարանին պաները գմաքրե գոր աստիճանները, գսես տգսե, որ թունի մամուսին սես, անա գսե ինչ համուսինը դեմ, գսե հա դու մգրդիչը չես, գերթա, գերթան, մինչ այդ մգրդիչը իր նոր գնոչվեն զավագոն է, ատ հին գինը գերթա սրպազանին, սրպազաննա գսե, որ այո, օրինավորը առաջին գինն է, ուրեմն թուն առաջին գինը դիետ պիտի առնես, առաջին գինը բադսպարան գմնա, պատսպարանեն գել է գուկա մգրդիչին կող, մգրդիչին երկրորդ կենը զավագը քիրգը գմտնե պատսպարան։ Եվ գտարնա իր առաջին գնոչը գսե, որ քիրգը դի երեխա չտեսնես, որտև իր երեխան գարնեն ծերկեն և մյուսին գուդան։ Ադոր վրա 6 անգամ երեխա գծնի, 6 նալ գմերնի։ Եվ մգրդիչը անզավակ գմնա։ Այդպիսի պատմությունը ևս եղած է կարծեմ Հալեբի մեջ, նորեն ծանոթ մարդիկ են, ճիշտ նույն պատմությունը սրպազանին կացեպ, սրպազանը սերևոր, պետք է երկրորդը ցկես, առաջին գինը առնես։ Մարդը ասել է, ես չեմ գիտեր, երկրորդ երկու գիներն էլ իմ գիներս են, երկուքն էլ պիտի պահեմ, ինչ որ, պայմանները ադպես բերին չարթի ընթացքի, և երկու գիներն էլ պահած էր, այսինքն, անորին ապար, բայց չարտի հարյուրավոր, հազարավոր պատմություններն մեկը կամ երկուքը։ Okay. Շալի։ Մաչորտերա։ Ասի իմ մեծ հայրիկս է, Հայգանուշ Մոմջյան Կազանջյան, Հարություն Կազանջյան, 4 զավակ ունեցած են, բայց վերջինը դագավին ծնած չէ։ Աչի Մանչուկը հայրս է, եւ նկարը պետք է ելա 1903-ի, որովհետև հայրս 1902-ի ծնոտ էր, ուրեմն աս նկարը պետք է ելա 1903-ի ադեմները։ Okay, okay. 101 տարվա նկար է։ Եվ պատկերացուցեք ինչ կեղեցիկ հագուստ, ինչ շքեղ, ինչ… Աշի հետաքրքիր է, որովհետև նկարեն աշանք բաներ էլ Երևան, որ մարդիկ այդ ժամանակ ինչպես կապրեին իրենց հագու, այսինքն հետաքրքիր է։ Հագու գաբը, այո, այո, մասկը գազնի դիգա։ Մարդականության մասկը կազմ է, այո, իրենց հակու գավեն, որդեր թասագարկը հայտնի գնե, որվան սովորությունները հայտնի գնեն, այո, այո, հաճորդ է։ Բատմեմ։ Այսի մտանք արդեն արխիվ։ Այո, լավ, շատ լավ, այո։ Ուրեմն այս նկարը տողմնա և սկսին խոսիլ կամ պատմել քո արխիվի հետ, Փարիգորդյանի արխիվի հետ, մանավանդ եղած պատմությունը, երբ սկսավ, ինչպես սկսավ։ Ուրեմն ես 2015-ին զիս հրավիրեցին, որ Կահիրեի դպրոցի մեջ հայերեն լեզվի ոչ թե դասադուլ կամ ուսուցիչը լինեմ, այլ ավագ ուսուցիչ, ասենք հսկիչ։ Okay. Երեք տարի աշխատել է ետ։ Ներողություն, որ դպրոցն է միան, անունը եթե… Կահիրեն դժբախտաբար միայն մեկ դպրոց ունի, որ երկու դպրոցներում միացում է եղած է, ժամանակին ունեցած են Քալուստյան ազգային վարժարան և Նուբարյան ազգային վարժարան, մեկը Քալուստյանը Կահիրեի հին քաղաքին մեջ, կամ ուղղակի Կահիրեի մեջ, Նուբարյանը Հելիոբոլսո մեջ։ Հետո երբ որ Կահիրեի հայերը բոլորը մեծ մասով Հելիոպոլիս փոխադրված են, շատ մարդ չէ մնացած դպրոց, հոն դպրոցը փակած են, վերջերս էլ ձախեցին, և միացած է հիմա այսօր գոչվի Քալուսյան Նուբարյան ազգային վարժարան Հելիոպոլսո մեջ։ Ուրեմն երբ որ դպրոցը ծկեցի, Պարակորձականի ղեկավարները առաջարկեցին, որ
իրենց արխիվը եւ գրատարանը նայում։ Ընդունեցի անգերձորեն առանց վերի վարող ամ որոշակի երկով գիտնալու թե ինչ պետք է անեի։ Եվ որը սկսա աշխատել, ուրեմն ինձ երրորդ հարկը հանեցին եւ հարկապաշինին թուրը բացին։ Դրան արչեւ գեցա, չէի հասկանալ որ ես ինչպես պիտի մտնեմ ոս։ Դարիները ի վեր գուդակված, ինչպես որ գտեսնեք, գուդակված սնդուկներ, քեդինը ահավոր փոշի։ Այնքան խառնի խուրն։ Բայց սկսա, ուրեմն ամենեն առաջ նախ արխիվը իջեցուցի։ Գտեսնեք, որ արխիվները ամբողջ սնդուկներու մեջ, սնդուկներ գային, որոնք անգինը վրա-վրայի դարսված էին եւ հոնդեղեն գերեւի գոյուղի քիձերը գանցնային։ Գաթեր, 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 սնդուկը ամբողջ պորպոսեր, գհոդի, ահավոր եւ այլն։ Արդյոք ուտեն գսկսեի աշխատել մինչեւ երկրվա վեցը։ Ինչու ինձ ասին անգերձորեն, ասկիս մեջը հասկացա, հետո հասկացա, որ մեկ երկու այն անձերը կահիրեա բնակ կամ եգիպտահայ, ան մեկ երկուկը, որոնք կրնային ասկորձեն էլ, հացարցակավես մերժած են, հացարցակավես մերժած են։ Բայց ես, որովհետև ինձ համար քիրք, արխիվ, թուղթ շատ թանկագին, թանկարժեք բաներ են, մեծ սիրով լծվեցա աս աշխատանքին եւ 350 սնդուկ արխիվ բարբածեմ։ Ինչպես ասի արդյոք ուտեն մինչև իր գվա վեցը մեծ ծերմոցներով քիտս պերանս կաբած, որը անհնար էր ուրիշ ձևով աշխատի։ Նախ բոլոր նյութերը զադեցի, դարսեցի եւ հետո արդեն բարը գային որոշ թարաններ կամ բահարաններ, ուր արխիվներ գտասավորվի։ Եվ այդ բոլորը իրենց թվականներով եւ իրենց նյութերով նախ շարեցինք այնպես, ինչպես որ բահարանները թրված էին աստ ձևով, հին թղթաբանակներով, հին դոսիեներով եւ ոտքի գեցած։ Բայց արխիվները պետք չէ ոտքի գնան, պետք է բարգին, որովհետեւ եթե ոտքի գնան մանավանդաս օղակներով թղթաբանակներու մեջ, այնքան փարագ են թուղթերը, գիտեք ժամանակին բոլոր կացած նամակները երկու թուղթով, մեկը դ բաշ թուղթի վրա գրվեր, երկրորդը դագինը կոպի թուղթ կլար, որ գբահվեր։ Okay. Չու աս բահված ստուգտերը բոլոր այդ կոպի փարակ թուղթերն են, որոնք Okay. Որոնք եթե ոտքի գեցնես, իրենք իրենց վրա գգքին եւ գծր մրին եւ այլն։ Չու ամբողջ աս բահարանները հագարագը դարձուցինք, այսինքն փոխանակ աս խորոչները ոտքի ելնելու խորոչները բարգած եղան, դարձվեցան։ Ամբողջ ասոնք հանվեցան իրենց թղթաբանակներեն։ Ուրեմն գտեսնեք, ասում բահարաններ թարծված են, ոտքի գեցած բահարանները հիմա բարգած եղած են։ Okay. Եվ ամեն ձրարհոս, ինչպես գտեսնեք, որ առանցին ձրարներու մեջ դրված է յուրաքանչյուր նյութ, գապված, աս թուղթով ձրարը դրված է դուփի մեջ։ Դուպերը բաժնված եւ շարված են ըստ նյութի, օրինակի համար սկսելու համար։ Օրինակներ տանք, այո, եթե։ Հա։ Այս ցախի առաջին ամբողջ հարգերը բաժինը գվերապերի վարչական նամակակրության, որովհետև գիտեք չէ, սկիզբ երբ 1906-ին սկսավ, մինչև 1924 Եգիպտոս մնաց, այդ ամբողջ գլխավոր գետրոններ, այսինքն Եգիպտոսը, հետևաբար բոլոր նամակակրությունները հոսք ունեին, ամեն բանի գետրոնը հոս էր։ Ուրեմն աս սկիզբ բաժինը այդ վարչական նամակակրությունն է։ Եվ ուղագի գետրոնական վարչության։ Հետո Գրիգոր եւ Գարաբեդ Մելքոնյանները, որոնք Մելքոնյան հաստատությունը հիմնեցին, անոնց ամբողջ արխիվը իրենք երկուքն էլ, երկու եղբայր անզավակ էին, սոգ իրենց ունեցած ամբողջ գալվածները գտած են բարեգործականին, եւ բոլոր տեղտակցությունները, բոլոր նամակները, շատ հետաքրքրական նամակներ կա։ Պետք է ասել, որ Գարաբեդ Մելքոնյանը հայերեն քրել չէր գիտեր եւ չէ, հայերեն քիրերը գիտեր, բայց հայերեն չէր գիտեր, ուրեմն հայադար թրքերեն են իր տեղտակցությունները։ Իսկ ան որ պիտի հայերեն քրեր, ինքը կարտուղար մուներ, անիկա կգներ այդ գործերը։ Իսկ Մելքոնյանը օրը օրեն Կիպրոս եղած է։ Մինչև Կիպրոս հասնելը բավական մտածած են ուրենեն, սկիզբը մտածային Հայաստանն էլ, վերջը մտածային Բոսոմեջն էլ,
Բայց վերջավորության որոշվեցա, որ պետք է Գիպրոսը նեն, լավագույն վայրը Գիպրոսը։ Okay. Ուրեմն, բաներուն մեջ հետաքրքրական է, որ ասեմ, սուրյո բաժինը գա, այս անշուշտ վերջը որբանոցները գուկան, նվաստնգալ դպրոցները գուկան, և հետո մասնաճյուղերը գուկան, Կահիրե, Աղեքսանդրիա, հետո սուրյո մասնաճյուղերը։ Ասեմ, որ Հալեբի և Դամասկոսի մեջ ամենեն սկիզբ հիմնված է բարեկորձական Հալեբի մեջ 1910-ին, Դամասկոսի մեջ 1913-ին, Անգեյետ, օրինակ Իսկենդարունի մեջ ևս 1910-ին, Բեյլան 1920-ին, Ջսր Շղուր 38-ին, Դերզոր 29-ին, Ազես 28-ին, Արաքփունար 28-ին, Լատաքիա 27-ին, Քարադուրան 1931-ին, Թալաբյատ 1921-ին, Ռակա 30-ին, Համա 28-ին, աս բոլորը անշուշտ իրենց նամակակություններով, իրենց ամբողջ արխիվը առանցին վայրի և թվագանի հերթականությամբ շարված են։ Օրինակ, ինչու կարևոր է աս արխիվը։ Շուրյային հետո գուկա Լիբանանը նույն մանրամասնություններով, հետո պիտի զարմանաք գուկան, ասենք Իրաք, Գիբրոս իր զանազան գետրոններով և գուկա Հնդկաստանը։ Հնդկաստանի 6 քաղաքներում մեջ բարեկորձականը գետրոններ ունեցած է 1920-ական թվականներին սկսյալ։ Եվ այսօր ոչ իսկ մեկ մասնաճյուղ կա հոն։ Եվ շատ հավանաբար մոդերս պիտի այդ Հնդկաստանի մասնաճյուղերու մասին պատմական քիրք մալա արխիվներով։ Հիմա այս արխիվները տասավորելը, տասավորվեցան, ամեն բան թրվեցան, ցանգեր կազմված են, ուզած վաղուտ, ուզած բանը գրնաս գտնել։ Ներողություն, digitalize են արդեն, ոչ թե դագավին թղթային են։ Դագավին, որովհետև, եթե ասեմ չեք հավատար, մոտավորապես 600 սնդուկ ունենք ասպես, որոնց մեջ, յուրաքանչյուրին մեջ, միջին հաշվով 1000 թուղթ կա։ 600 սնդուկ, յուրաքանչյուրի մեջը 1000 թուղթ։ Եվ digitalize դնելու համար հսկայական գումարներ մեջ կերել են։ Բայց ասեմ, աշխատանքը այնքան մեծար չէ, որովհետև մասնակիտական ընկերություններ կան, որոնք շատ հսկա մեքենաներով գուկան, կդեղատրեն մեքենաները սեղաններում վրան, և 3 ամիս են, ասենք թե 10 հոգի միաժամանակ կաշխատին, 3 ամիս են կվերջացնեն, բայց ադիկա շատ հսկա գումարի կգարոդի, ուղղակի հսկա գումարները։ Հիմա ինչու կարևոր են այս արխիվները, որովհետև հիմա որ տասավորվեցան, սկսավ նաև թե այս արխիվներեն ինչ կրնանք նյութանել, հրադարագել իբրև նյութ։ Ասեմ նաև, որ Հայաստանի Եգիպտոսի տեսպանությունը, այսինքն Հայաստանի տեսպանությունը Կահիրեի մեջ դեղատրված է վիլայիմը մեջ, որ այդ տեսպանություններու թաղամասին մեջ կեղեցկակույն վիլան է, և պատկանած է դեր և դիգին ջանիկ և սատենիկ չակրներում։ Ասոնք երկուքնալ շատ հետաքրքրական է, որովհետև իրենց նամակակրությունը հրադարագեցի, գրնանք այդ քրկին նկարը ցույց տալ, որ հրաժեշտ։ Այո, ուրեմն աս ամոլին պատմությունը շատ հետաքրքրական է։ Սատենիկը ծնած է Բոլիս, 2 տարեկանին կացած է Մանչեստեր, ոն մեծած մեր։ Հայերեն գրեթե չի գիտեր, այսինքն գիտե քիչ խոսել, քիչ մնալ գրել, բայց իր ամբողջ արորյան անգլերենով եղած է։ Ջանիկ Չակրը նորեն ծնած է Բոլիս, շրջանավարտ է Ռոբերտ Քոլեժեն, անմիջապես որ շրջանավարտ գլա 1900-ին, գուկա Աղեքսանդրիա, հետո Կահիրե, և գսկսի աշխատել։ Շատ երանդուն, շատ գործունյա մարդ է եղած է, շատ զարկացած իրապես։ Գաշխատի և գհասնի մինչև վագոնլի ընկերության, այդ տրեններու, գիշերային տրեններու ընկերության դնորենի պաշտոնի, դտարնա դնորեն։ Բայց ընթացքին առաջին բարեկորձականի առաջին գազմի մեջ եղած է, երկարատեն աշխատած է, եղած է ան, որ հիմնած է Գարմիր խաչը Կահիրեի մեջ,
միջազգային Դարմիր Խաչին հետ աշխարելով, շատ մեծ օգնություն ցուցաբերած է Փորսայդի վրանաքաղաքին, որովհետև եւ աս բոլորը, որ գսեմ, բոլորը քրված բաներ են, մարդիկ իր մասին քրած են։ Գսեմ, որ շատ բարեկամ էր անգլիացի զինվորականներու հետ եւ այդ միջոցով գրնար ֆինանսական օգնություն դրամատրել Փորսայդի վրանաքաղաքին, ինչ որ շատ կարեւոր է։ Եվ իմ ջանցած, ինձի ծանոթ մարդոցում ես միակն է, որ Եվրոպայի դարբեր երկիրներեն շքանշանները ստացած է, թիվով 10 շքանշան՝ Ֆրանսա, Բուլգարիա, Իտալիա, Ռումանիա, Լիբանան, Սուրիա, Սուրիանը ժամանակին շքանշան ուներ եղել, չէի դեր հետ օգնացա։ Հիմա աս նամակները ինչ կսեն։ Ինք Գաբրի Կահիրե, Սատենի Գաբրի Մանչեսթեր եւ նամակակրությունը գսկսին շատ քրիտիկ ժամանակի ընթացքին, այսինքն 1916-ին գսկսի իրենց նամակակրությունը եւ 1919-ին գբսակվին Ջանի Գերտա Մանչեսթեր եւ ոն գբսակվի այս ընթացքին, այնքան քերեցիկ նամակակրությունը բահացեն ասկիրքը, որ գտեսնեք, որ 350 էջ է եւ միայն Ջանիգին նամակներն են, Սատենիգին պատասխանները չկան, միայն Ջանիգին նամակներն են։ Ինչու՞ արխիվի մեջ միայն Ջանիգին նամակներն են, որ արխիվի մեջ ոչ իրենց բոլոր նամակները բահված են, Սատենիգին նամակներն բահված են, բայց ես առաջին հերթին հրադարակելու համար Ջանիգին նամակները հրադարակեցի, որովհետեւ եթե պատասխաններն ալ հրադարակեի 700-800 էջնոց կիրքերն են, օքեյ։ Եվ ինչու՞ կարևոր է, որովհետեւ մեկ օրինակ դամցեզի, գկրե մարը մասն գերբով հանդիպումի մասին, որ ունեցած են 1918-ին Սաուդիայի Սալտանատ Սուդի եգսը, որ Սալտանայթեն եգած շեխերու հետ հանդիպած են եւ պամը համացայնությունը ստորակրած են, հայերուն կողմեն կացած են 3 կուսակցություններեն ներկայացուցիչներ եւ օրվան առաջնորդը եւ Սոդիեն եկած այդ շեխերը համացայնությունը ստորակրած են, որ եթե անապատներում մեջը հանդիպին գիներու աղջիկներու մանչերու, հանցնեն հայերուն։ Okay. Հանցնեն Կահիրեի հայերուն։ Okay. Այս համացայնության մասին հետո ել նամակին մեջը ասիգա ասմարամասությունները Ջանի գկրե Սատիին, բարձրավես իր արորյան պատմելու համար։ Եվ գսե հետո աթամացայնությունը ստորակրել է իդ, մեզի հրավիրեցին, որ իջնենք Բարդեզը եւ բադգերմը առնենք։ Ուրեմն ես իրենց երկու սնդուկ, հսկա սնդուկ, իրենց արխիվը թուղթերը նկարներն էին, գպնդրեմ նկարները չեմ գտնել։ Աս նկարը մարդը գսե, որ իջանք նկարվեցանք, չեմ գտնել նկարը։ Հետո բայց հիշեցի, որ այդ տարիներում պետք էր մեծ նկարը լար, մեծ կարտոնի վրա փակծված։ Ադոնք առանցինը թրաձեմ։ Իրավես այլ փնդրդեցի եւ քդա։ Համացայնություն 1918-ին Սաուդիայի շեխերու ներկայացուցիչներուն հետ։ Չեք գիտեր, չենք իմացած, չեք ըրված աս մասին։ Այո։ Եվ այսպեսի այնքան նյութեր այս նամակներում մեջ են։ Ադոն համար էր, որ հրադարալեցի։ Եվ անկլերենով է, շուշտ որտեվ իրենց նամակներում քնակիրն է ադիգա։ Հրաշալի։ Շարունակենք, ես ուրախ եմ։ Շարունակ։ Ուսումը դիգնողներն էլ ուրախ են։ Այո։ Ուրեմն ցախ լոմի քիրկը, որ գոչվի ուհիներու դուները Կահիրե եւ Սանտիա։ Որ ուհիներու որբանոց չէ ասիգա, որովհետեւ որբանոցներուն մեջ մինչեւ 16 տարեկան գբահային աղջիկները, հետո այդ աղջիկները պետք է ելնեին եւ սկսեին աշխատին։ Բայց այդ աղջիկները պիտի աշխատին դուներում մեջ, հետո պիտի չունենան դեղմը, որ գարենան երթալ, երկու խոսք խոսի, կամ որ գարենան իրենց շահած թրամը բահդալ։ Չես գիտեր, ո՞ դար ընտանիքներու մեջ կաշխատին որ աս աղջիկները։ Այդ պատճառով ուրեմն ասոնք եկած են Հունաստան են, աս ամբողջ մարամասնությամբ քրված է եւ ամեն արխիվ է, ու եկած են Հունաստան են, Հունաստանի Սիրի գզին մեջ Ուիլսոնի անունով մեծ խորփանոց մի եղած է,
Հետո որոշար են, որ nearest relief-ի հսկողության տակ, հետո որոշար են, որ պետք է այլևս փագեն որպանոցը։ Այդ որպանոցի մեջը 6000 որպեր պատսպարված են, 2000 հայ եւ 4000 գույն։ Okay. Եթե որ աս հայեր պիտի կոցեն որպանոցը, կմտածեմ, որ Կահիրեն գազմագերբված քաղուտ է, ուրեմն Կահիրը ղրգենք զիրենք, դեր ելող գլա։ Եվ հազար դժվարությամբ քրկի մեջ այդ բոլորը գտնվի, գուքան Կահիրը առաջնորդարանի խնամակալության տակ։ Բայց քանի մտարի հետո առաջնորդարան գտեսնե, որ չի գտնար գլուխանել աս աշխատանքը, որև առանցին ամբողջությամբ առանցին բաժին մնե, որ առանցին աշխատանքի գկարոդի։ Մինչ այդ աղջիկները գաշխատին, իրենց սրամներ ունեն, սրամները թրված են տրամադուներու մեջ։ 1927-ին առաջնորդարանը գկանչե բարեգործականի բաները, ղեկավարները եւ գսե, որ մենք կարաչարգենք, որ թուք առնեք ասոնց պատասխանատվությունը։ Բարեգործականը գտնունի 1948-ին աղջիկները կփոխադրվին իրենց բոլոր ցանգերով, թղթապանությամբ եւ իրենց գումարներով, տրամներով, որոնք դրված են տրամադուներու մեջ։ Եվ գբացվի Կահիրեի մեջ դունը, ուրաս աղջիկները գբացվարվին, անոնք որոնք չեն աշխատի, հոնգը մնան, անոնք որոնք կաշխատին, կգնան իրենց արձակուրդի օրերը քալ, իրենց ընկերուներուն հետ անցնել։ Երկու տարի վերջ Աղեքսանդրիա աշխատող աղջիկները գտնեն, որ ոնալ մեծ ստիգմա կա, որոշեն, որ Աղեքսանդրիայալ դունը պիտի բացվի։ Եվ ուրեմն այդ դուներուն մասին է ասիրա, որոնք որտանուց չեն։ Ամբողջ օրին դարբեր են որտանոցները, այո, դուներ են։ Աս լուսանգարը շատ կեղեցիկ է, եթե կարելի է քիչ մեծնել։ Նախ պիտի տեսնեք, որ գրված է Փարի Եգայիկ, ասես քիչ մը քրապարից է, որ Փարի Եգայիկ։ Ուրեմն դուք գիտեք, որ Աննան Նաջիբ Պուտրոս Նաջիբ Ղալի անունով մեգուն գիններ Աննա Դիրադուրյանը, կարծեմ ճիշտ կսեմ, որ Դիրադուրյան, կարծեմ։ Պետրոս Ղալի։ Այո։ Որ ժամանակին Ջանան Արաբի է։ Այո։ Անոր չէ, անոր մեկ Զարմիգին։ Okay, okay։ Ինչսի անունը հիմա Նագիբսի, կարծեմ, Նագիբ Ղալի։ Նագիբ Ղալի։ Անոր գինը աս մեջտեղինն է, ճիշտ Փարիին դա նստող գինն է։ Աննա Ղալի։ Իսկ ամիջապես իր գողքին նստողը, իր աչին նստողը գլխարգով Սատենիկ Չակրն է։ Հիմա եթե քիչ մի յետև դանիք նկարը ոչ մոտեցնել, հերացնել, պիտի տեսնեք, թե բոլոր աղջիկներն ալ ինչ գոգիկ, ինչ աղվոր, օրվա նորույթին համեմատ հակված են եւ որքան սիրուն են բոլորը, որովհետեւ իրապես բոլորն ալ բաներում մեջ, նամակագրություններում մեջ դեսնեք կսվի, որ մեր աս որբույները բոլորն ալ չարկաշ են, շատ դարաբանքներ են անցած են, բայց նաև շատ սիրուն, շատ աղոր աղջիկներ են։ Անշուշտ աս ընթացքին շատեր հիվանդանան կմեռնին, շատեր ամուսնության առաջարկներ կստանան, շատեր իրենց մայրերը կգտնեն, եղբայրները կգտնեն Գերտան, Ամերիկա, Ֆրանսա եւ այլն։ Շատ հետաքրքրական քիրք մնա իրավես ասիգա, շատ։ Հրաշալի։ Աջորդը, աջորդ կգարտնենք։ Ահա, աջորդ քիրքն է։ Շատ լավ։ Ասիգայալ ուրիշ քիրք մնա, որ Դարոնի եւ Գիլիգիո դրոսներու եւ կորձունեության մասին է, վավերագրեր են 3 բաժին ունի քիրքը, ասալ մեր արխիվեն առնված է։ Okay։ Այս քիրքը ճիշտ գխոսի իր ինչ որ գսե Բոլսո 1860-ի եւ Կայրեի 1906-ի բարեկորձականներուն ծնունդը եւ պատմությունը։ Երկու հրադարագություն է, որովհետեւ սկիզբ 2019-ին հրադարագեցինք եւ սպարեցավ, հետո 2023-ին անգամ եւս հրադարագեցինք։ Եվ քրողը Երվանդ Գրիգոր Աղաթոնն է, նշանավոր Գրիգոր Աղաթոնը, որ մեր Սահմանացություն, ասկային սահմանացություն գրողները մեկը եղած է, անոր Զավագն է, եւ գսե, որ Երվանդ Աղաթոն ինքը գրած է աս քիրքը, որու մեջ կպատմե, որ ես շատ փոքր էի, եւ որ հայրս մահացավ 8 տարեկան էի, հետո երբ որ քիչ մեծա, մայրս ինձ դեպա հորս ամբողջ թղթաբանակը, եւ այդ թղթաբանակի մեջ գտեսնե, որ հայրը մեծ փապակ ունեցած է 1860-ի բարեկորձական միությունը հիմնելու, գրծած է հիմնել, բավական աշխատանք տարած է, ահա քին
անդամներ ունեցած են, որոնց բոլորին անվանացանգը գա եւ քրկի մեջ չնա եստրի անվանացանգը, բայց երկու տարի վերջ գաթողիկե մոնսենյոր մոհոնդերը գերտա գմատնե եւ գսե որ ասում ասպիսի կորձեր գնեն գոր եւ ինչ հերյուրանքներ կստեղծեն չեմ գիտեր եւ կխափանեմ այս հորը աս գես մնացած կորձը Երևան աղաթոնին սիրտին այնքան ձանր գնստի որ ինքնալ ամբողջ ջիկը գտապե եւ գհամոզե բոլոսնուբարին որ ասպիսի փամ անենք անալ գսե որ էտունաս քեղեցի կաղապար ունի ստուներ է ոչ գսե Երևան աղաթոնը պետք է հանգամանալից մեկը լա այս միության քլուխը մեկը որ բացարձակապես նյութական գարոտ չլա անտակարագը մեծը հարուստը լա որպեսի մարդիկ կարենան վստահիլ եւ իրենց ներդրումը անել եւ այս Երևան աղաթոնը այնքան լավ աշխատի գծրակրի այնքան լավ ասամբողջը գնե որ շատ շատ էր ոչ մի ընտրամական նվիրագություն գնեն այլ սկսեցին իրենց զգալվածները գտագել բարեկորձականի եւ գխոսին մտածեն թե ինչպես անեն որ սպանը ծրագիր կանոնակիրը ճշգրիտ եւ լավ հիմերու վրա դրված լա ուրեմն ողոսնուբար կմտածե որ փաստապանը ունին հրյա որ լավակույն լավակույն փաստապանն է եւ շատ սու կխնդրեմ նոր որ կա եւ գարտիկը դա որովհետեւ այդ օրերուն հրյաները արդեն գազմագերված էին եւ ալիանս իսրայելիտ անունով պամ ունեին օքեյ Այս հրյան գտեսնե որ ինչ ամբողջ հոգիով ասմարտի գաշխատին գաշխատի գնե ինչ որ պետք է եւ հետո գսե որ ճիշտ է որ ես իմ վարձկս շատ սուղ է բայց ես այս բոլորը գնեմ իբր նվիրատվություն որովհետեւ ծեր ըրածը բարեկորձությունն է ասքիմ համար որ շատ դարաբաց է եւ որ արժանի է ավելի լավ յանք ունենալու ասենք մարամասություններ կան ասկերքի մեջ որոնք շատ շատ գեղեցիկ են շատ դպավորիչ շատ հետաքրքրական այ հաճոտրատ այս քիքնալ շատ հետաքրքրական շատ ուրեմն ասեմ ձեզ այս իսպեչերյան փարսեր իսպեչերյան անունով մարտուն թորնուհին խոսե կահիրեի եւ իմ արգամուհիս է որը շատ բադահապար խոսքի մեջ է ասա որ քիտես իմ մեծ հայրիկիս դեդրակները դան ինչ ավոր քիրուն էր մեծ հայրիկես ինչա որ դեդրակներ գրած է բաներ գրած է ասի որ լավ դուր գարտամ այն ինչ են չէ ասավ չեմ գրնարտալ ինչու է մամասը սերե որ ինձի երթուն հանեց որ աս դեդրակը աստեղին չելլե չգործընծնեք ցիգոր ջան չեք գործընծնել եկա դուր նայեք ինչ է ինչոց է դվավ դեդրակները երկու դեդրակներ են որոնք 39 քերտվածներ կբարունագեն եւ 3 արձակներ այնքան լավ քրված է որովհետեւ մարդը քիշերոթիկ եղած է այս սպարսակային վաժանին Սուրբ Կարապետ վանքին Գեսարդիո Սուրբ Կարապետ վանքին այս վանքին նկարն է եւ թերավարդ եղած է ինքը քրած է դեդրակի մեջ թերավարդ բայց նախ շատ գեղեցիկ քիրունի շատ շատ գեղեցիկ երկրորդ շատ լավ հայերեն գիտե շատ լավ լեզու եւ երրորդ քրական շնորհ կունեցած է այս մարդը իրապես իսկ ամենեն հետաքրքրականը այն է որ ծանոթացած է իր քաղտի ջամփուն վրա ծանոթացած է քյուրդիմը որուն հետ փանդարգվեր է ինչ-ինչ պատճառով երկու կմեկ փանդարգվեր են եւ Պանտի մեջը մարդը անընդհատ մեղա մեղա դեր աստված գսե հայերենով։ Ասել գսե վերջի վերջո իրեն թուն քյուր չես, եհա քյուրդեմ։ Որտեղ ենք դես աս մեղա դեր աստված մեղան։ Մարդը գսկսի պատմել թե ինչպես զիրենք լծերեն չարթի մեքենային, ինչպես իրենք ամեն օր մարդ կչարթեին։ Շատ մարամասն գգարտած եւ մարմինը փուշ-փուշ գլա։ Եվ գսե խոմը փանդարգյալներ ասին որ դարեք ասոնց սպանեցեք է փանդարգյալները գիտեն որ այն սպանության գերտանգորը 20 վազել դսե մենք ալ խաղի բես եդերնեն ասոր զարգ մեկ հատ անոր զարգ մեկ հատ մեկը դալ դսե դեր հայր մգար քահանա մգար որ գվազել որ բավական դարի կոտ եւ չեր գալ չեր ալ գրնար վազել եւ մեղա դեր աստված մեղա դսե որ անընդհատ հոնգելս է իմացա դսե որ ակևեր ցկեցի
չշարունակեցի աճարտը եւ սկացի, որ սխալ բանն է մեր ըրածը։ Ուրեմն ինչու համար կարևոր է ասիգա։ Լավ է որ իրենք պահած են, լավ է որ մայրը երթում հաներ է որ դեղեն չհանես, բայց պետք է այսպեսի բաներ հրադարակվին եւ մարդիկ կարդան, որովհետեւ այն քիչ բադահաց արիտներն է, երբ որ քուրդը ինքը գបត្តិ մեկ որ թե ինչ ըրած է։ Եվ ուղագի առաջին փեռնով լսողը ինքը քրած է թե ինչ պատմած է իրեն քյուրդը։ Սկին ուղագի դեռ փեռան լսված պատմություն չէ։ Ատորը մա շատ կարևոր գործ է, եւ ես ինձի համար ասիկա կարևոր գործ մներ որ լի։ Հաշալի։ Հաջորդրած։ Ասիգա իմ դպրոցի աշխատանքներից մեկն է։ Ուրեմն դպրոցի եղած օրերուս մտածեցի, որ մեր բժիշկներուն համար հայերեն օր։ Կայրեի դպրոցը։ Այո, այո, կայրեի դպրոցը, հոստերի բժիշկներուն համար է։ Այո, այո։ Ուրեմն այս քիրքը նախ կգոչվի քիդրագս, որովհետև քիրքի եւ դետրագի խառնուրդ մնե։ Քիրք եւ դետրագ, ուրեմն քիդրագ, պարշինեցի, չեմ գիտեր որքանով հաճով բարե։ Այնպեսի բանն է, որ ու մեջ կգրնան իրենք խաղալ, խաղով հայերենով խաղալ, հայերեն բաներն էլ եւ հետաքրքրական ցեւով։ Ասիկա նախագահտարանի վերի դասարաններուն համար է, այսինքն 5-րդ, 6-րդ։ Հատմնա լրացեմ, ասիկա գոչվի քիդրագած, միշտ գոչվի ես եւ ընկերներս կամ ընկերներս եւ ես։ Ադիգա 2-րդականի առաջին եւ 2-րդ, 10-րդ եւ 11-րդ դասարանին համար է ամբողջովին դարբեր նյութերով, նյութեր, որոնք զիրենք կհետաքրքրեն, բայց միշտ պետք է հայերենով գարտան եղածը եւ հայերենով գրեն, որովհետեւ մեր խնդիրն է այսօր, չէ՞, հայերեն գրել եւ հայերեն գարտալ եւ նախնական։ Այո, այո։ Ասս երկու կորցերն էլ ես շատ սիրելով ուրի եւ շատ ուրախ եմ որերի, հբարձեմ որերի։ Կաջեմ դոհմաջարի family tree-ի փամմգար խամմգար ռազմնիկի փաթարեց։ Աս ասիկան պետք է դխան Իրանոնը գրե վարը։ Եվ հետո իր ծնողներուն, ծնողներուն եւ ասիկա բաջար գլավոր երթան հարցնեն։ Մեծ մամա քո մամայի տուն մամա բաբա ունի, որտեղ զգերուն ոմար քիչ մը դարուրինակ կտվի, որ մեծ մաման մամա բաբա ունենա։ Ինչ էր անունը եւ այլն։ Եվ եթե մեծ մաման, մեծ բաբան քիչ մը ասանք սիրդենին շատ լայնը լա եւ հոգացողը լան, գրնան շատ գեղեցիկ պատմություններ պատմեն։ Որովհետև այդ դպրոցը եղած օրերուս նաև քիրքի ագումբ կամ փոքրիկ քրողներու ագումբ կազմակերպած էի, ուր 9-րդ-ին 11-րդ դասարանի աղջիկներ եւ աղջիկան, միայն աղջիկներ գուքային, եւ նիթ կուտայի որ գրեն, ուղագի պատմվածքի ցեվով գրեն։ Միշտ կսեի, ծեր մեծ մամային հարցուցեք, ծեր մեծ մամաները, մեծ ոբաները շատ հետաքրքրական բադումներ ունին, շատ բաներ անցած է իրենց գլուխեն։ Թող պատմեն։ Ամեն անգամ փամը եթե պատմե եւ ցուն ամեն անգամ փամը գրես, թե այդ մեծամայի պատմությունը ապահոված փրկած գլաս, թե ցուն գրելու վարժանք կունենաս։ Երկու տարի դեպեց բավական ուրախությամբ կնեին գոր, բզդի քրկուկ մնալ հրադարագեցի իրենց մեջ, որ գոչվի գանաչ խմծորներ, եւ խնդալով գսեին, որ հաջորդ քիրքը պիտի լա գարմիր խմծորներ, գանաչ խմծորները հասունցած պիտի լան եւ գարբրած լա։ Դժբախտաբար երկրորդ քիրքը չեղավ։ Հաճորդ նգարած, վերջին նգարն է, մեր վերջին նգարը։ Ասոնք իմ ինչ որ հոս ունեի, Սաղաթելը ասավ, որ քու քիրկերուտ նգարները տիր, բայց ես միան ասոնք ունեի հոս, մնացած քիրկերս Երևանն են, ու ինչպես որ ասի ունիմ 6 հատ բանաստեղծություն, հոս տեսնվածները քիշերներ եւ 5 երթվածներ բանաստեղծություն են, դաջարացումը բադնվածքները։ Ասիկա երկրորդ բադնվածներու քիրքսը, առաջինը Անտլիաս դպվեցավ, Գևոր Մելիդինեցի քրական մրցանակով եւ գոչվի Մոր կոկնոցը։ Օկե։ Լավ։ Ոչ։ Ոչ մեծ։ Մարուշ հիմա դպրոցի մեջ ես, թե արխիվի մեջ ես, հիմա այսօր Մարուշ ուր է։ Կամ այսօր ես նախ արխիվով գսպաղիմ, արխիվյան թուղթեր եւ արխիվ կհանեմ, որ կարելի լա հրադարակել։ Երկրորդ, ասեմ նաեւ, որ 1906-ին, երբ որ բարեգործականը հիմնվեցավ, արդեն 1911-ին որոշեցին, որ պետք է մադենատարան ունենան, առանց մադենատարանի չլար։ Եվ բավական մեծ մադենատարան ունեին, որ հետո անուն փոխեց, դարձավ Յակուբ Արտին մադենատարան։
Իսկ Յակուբ արդինը այն Եգիպտահայերեն է, որոնք շատ մեծ ծեր խացած են Եգիպտոսի ցանկի մեջ, աս մարդը առաջին եղած է, որը ստիպած է աղջիկներուն դպրոց հաճախել, եւ ինքն է որ հիմնած է Եգիպտոսի առաջին համալսարանը, Կայրեի համալսարանը ինք հիմնած է։ Այդպես կճանաչվի Յակուբ արդին, Պերենովը այդպես է Յակուբ արդին։ Այո, այդպես է։ Այո, հոս սովորությունը ունկա որ անուն եւ հայրանուն կհիշեն, մագանուն է ավելի։ Անուն եւ հայրանուն։ Հադոր համար Յակուբ արդին մարդուն անունը մնացել է։ Ինքը ֆրանսերեն շատ լավ գիտած է, հեղինակություններ ունի, երկու հեղինակություն ունի ֆրանսերեն լեզվով։ Եվ ուրեմն այդ քիրքերը, այդ դարիներու քիրքերը, որոնց մեջ շատ արժեքավոր հադորներ կան, մեր քրատարանի մեջ են։ Քրատարանն էլ սնդուկներու մեջ էր։ Քիրքերը բոլոր սնդուկներու մեջ էին, երբ որ արխիվը լրացավ, Okay. Սկսա քիրքերով սպաղի։ Հիմա այս բոլորին մեջ ամենեն կարևորը գիտեք ինչ է։ Երբ որ պատասխանատուները դեսան քրատարանին եւ արխիվներուն ասվեշնական գազմավիլը, վեշնական ցևը, առաջարկեցին, որ դասախոսությունը ներկայացնեն, որպեսզի մարդիկ իմանան, թե մենք Կահիրեի մեջ ինչ ունենք։ Ունենք քրատարան, որ գոչվի Երևան Աղաթոն քրատարան, եւ ունենք արխիվներ։ Okay. Ուրեմն գրամե։ Չի, ամենս լսումներն են երողություն, գրամե։ Հիմա երբ որ ժողովուրդը դեսավ, թե ես ինչպեսի կուրկուրանքով գվերաբերին, սկսան իրենց ունեցածները վստահի եւ ինձի բերել։ Այսինքն ամենակարևոր նվաճումն էր, որ գրծա անել ոս։ Այսինքն ես ունիմ 1880 թվականին Բոլսո համալսարանեն ստացված ադամնապաշտության վկայականը, որ գրված է ոսմաներենով, այսինքն թուրքերեն, արաբերեն դարերով, 1880։ Okay. Ես ունիմ 1920-ականներին, 26-ին վկայական մթբրոցի, ոս եղած է Մանիսալյան անունով թբրոցը, որուն հիմնադիրը եւ ղեկավարը երկու քույրեր եղած են։ Եվ հետո այդ երկու քույրերը չեն ամուսնացած, զավակ չեն ունեցած, իրենց ամբողջ կալվածները դված են բարեկորձականին։ Այդ վկայականին հետաքրքրական ուր է, վկայականի վրա ոչ միայն նյութերցան գա եւ նիշերը կան, այլ նաեւ եւ վկայականը ֆրանսերեն եւ հայերեն լեզվով է, դա նաեւ ֆրանսայի տեսփանության գնիկը, գնշանակի որ այս դրոցը համացանություն ունկած է ֆրանսական տեսփանության հետ եւ հոնդերեն գվավերացրի իրենց դված վկայականը, ինչ որ շատ հետաքրքրական է։ Եվ այսպես մարդիկ իրենց օրինակ ուրիշմա իր ունեցած քրատարանին փոլոր հայերեն քրկերը մեզի դված մոդավորաբես 300 գդոր քիրք, որոնց 2/3-ը 1800 թվականներու հրադարակված քիրքեր էին։ Այսինքն եթե այս մեր կոստերի գետոնը չլար, երևի այդ քիրքերը չեմ գիտեր ինչ պիտի նային, պիտի նդեին, ինչ պիտի ծախեին, ինչ պիտի նային, չեմ գիտեր։ Ասեմ նաև, որ Կահիրեի մեջ երկու այլ արխիվներ ալգան, երկու այլ գետոններ ալգան, որոնք արխիվ են։ Մեկը դա ասկային առաջնորդարանն է, որ վերջին դարիներուն շատ մեծ հոգացություն ցուցաբերել արխիվին հանդեպ։ Հրավիրած են Հայաստանեն արխիվակետ դիգինը, որ դարին երկու անգամ բուկա երկար ժամանակով որովհետև երկու ամիսով գմնա արխիվները գտասավորը եւ իրենք ալը սկսած են հրադարակել, հրադարակություն պատրաստել քիրքերը, որոնց մեկը այս ամսու 27-ին Շորանտես սպիգինեն, որոնց մեկը համար։ Եվ երրորդ մեծ քրատարան եւ մեծ արխիվ գպատգանի հուսափեր մշակութային միության, որ ընդհանգա է տաշնացության։ Բայց դժբախտաբար, որովհետև իրենց շենքը շատ գեղեցիկ շենք ունին, վրանալ հայերեն գրված քարով փորագրված հուսափեր գրված է հայերեն շենքին ամբողջ բարձությամբ։ Այդ շենքը, որովհետև վարձու դված են, ուրեմն վարձորը խնդրած է, որ դամ բարդացրած է, որ քրատարանը բարբեն։ Իրենք ամբողջ քրատարանն ախիվ եւ այլն, ինչ որ ունի սնդուկներում մեջ դրած մարանդրած են։ Ափսոս է անշուշտ, պետք է իրենք ալադոր ջարին ջարագին նային եւ քիրքերը ոչ չծկեն, որտեղ գպտին։ Խոնավության եւ մութի մեջ քիրքերը գպտին, պետք է շնչեն օդը։ Բայց գան, լավ արխիվ կա։ Ես երկու հարցում ունիմ։ Խնդրեմ։ Ուրեմն մեկ, ուղագի պարիկորձականի արխիվի հետ գային արդյոք նյութեր, որ չլար դեսնես։ Մեկ,
Երկրորդ, կային նյութեր, որ անգամ եթե դեսնես, չլար հրադարակես կամ խոսիս ադոնց մասին։ Այսին սենսուրի դակ մնացած նամակցություն, նյութեր եւ այլն, այդպես բան կա։ Մեկ, ոչ, երկու, ոչ։ Երկու կնալ ոչ։ Չէ, չէ, այդպեսի բան չկար, ոչ։ Բոլորը ցեկիս տակ են, այսինքն աս ջանքը շատ հաճախ կսեմ, որ աս արխիվը, օրինակ 50 տարի վերջ պետք է հրադարակվի կամ դեսնվի, այդպես սենսուր բաներ գտնեն։ Այո, ադիկա համաշխարհային օրենքն է արխիվներում, որ պետք է 50 տարի անցած լինի։ Օրինակ Ջանիկ Չակրին նամակներուն բարակային բավական խնդիր եղա, որովհետև մարդիկ կվախնային, որ հիմա ասոնց ժառանգները ինչ մի դիսեն։ Նախ աս մարդիկ անմիջական ժառանգներ չունին, որովհետև իրենք անզավակ են։ Երկրորդ, արխիվին վրան անցած է 2016 սկսեմ, որ քանի տարի անցած է։ Okay. 100 եւ քանի տարի։ Այո։ Այնպես որ հարց չկա։ Գրնան հոն խնդրահարույց հարցերը լալ, պարզապես անհատական հարցեր, որովհետև Ջանիկ Չակրը նախ ամուսնացած է, ամուսնալուծված է, հետո ամուսնացած է Սատենիկին հետ։ Okay. Այսքան մեծ բանը չէ։ Դա հետաքրքիր է ասկեդը, այո, ասկոց դուխտերը։ Հուրին կո վերջանք ու հետո արդեն միասին գավարդենք։ Ուրեմն առաջ պիտի գարտամ բարևները, հետո մի քանի հատ մեկ երկու հատ հարցումներ ու եւ կոմենտներ ալունի։ Շատ լավ, գնացի։ Ուրեմն անուններով սկսիմ, որ բարևներ եւ եւ ուժ կոմենտներ կրածեն, գրնակ դուք հետո նայիլ։ Ձովիկ Խաչադուրյան Մորա, Ձովիկ Գարաբեդյան, Արձիվ Թոքմաջյան, Սիհան Բասմաջյան Թութունջյան, Մայդա Բոշկեզենյան, Էլիզաբետ Դերներսիսյան Լեբլեբջյան, Կայանե Թումբալյան, Անժելիկ Սանոսյան եւ Սալպի Մգրդիչյան։ Կոմենտներեն երկու հատ գվերապերի քիչ առաջվա նգարին, որ բավական սկիզբներ, Անիտա Արաքելյանը գրեց, որ այո, Դեր Մգրդիչին աղջիկն է, եւ վրան Մաթիկ Էբլիգատյանալ ավելցուց կոմենտին վրա Օրիորտ Զաբել Մուրադյան, Թուստրներ Հանրաձանոտ Դեր Մգրդիչ Ավակ Կահաննա Մուրադյանի, Փնիկ Սասունցի, Սուրբ Կարասնից Մանգանց Մայր Եկեղեցու Ավակ Երեց։ Իսկ մեկը դալ հարցում ունինք Սոսի Միշոյան Դաբաղյանեն, կոմենտի մեջ այսինքն կրած է, շնորհակալություն այս կարևոր դեղեցություններուն համար։ Իմացանք, որ Հալեբի մեջ առաջին հայկական դպրոցը բացված է չարտեն առաջ, իսկ 1910-ին գուզեի իմանալ արդյոք ովքեր եղած բիդի լայն առաջին ուսուցիչները մանավանդ հայերենի, երբ հայերը այդ շրջանին արաբներու հետ միացուլված էին գրեթե, արդյոք տեղեկություններ կան այս նյութի մասին։ Ուրիշ հարցեր կան։ Ուրիշ հարցումն էլ ես ունիմ, գրնամ ես հարցում հարցնել, սաղո։ Լավ, գեջիդ պատասխանը առնենք հետո։ Շատ լավ, շատ լավ։ Սոսի Միշոյանին հարցումին դժվարտաբար ես չեմ գրնար պատասխանել, որովհետև չեմ գիտեր։ Որովհետև ասեմ նաև իմ ընտանիքիս բոլոր անդամները այդպիսի պատմություն մնալ եղած է, որ ժամանակին Հայկազյան դպրոց կերտային բոլոր թոփչաններուն զավակները, պատկերացուցեք 6 եղբայր 1 քույր եւ անոնց բոլոր զավակները ամեն մեկում մեծած են 4-5 զավակ, բայց ինչ պամը կպատահի, երբ որ հոր եղբայրը, կարծեմ Արմեն հոր եղբայրն է, գարնե գերտա վերամուդին վճարելու սագակիները, հոնդեղեն ուրիշ աղամը գել է, որ կամ ուրիշ մարդը, որ անալ մեզի մեր զարմիկները մեկուն գեսուր հայրը գլա, ուրեմն գսե, որ ով գրծա այս անգամ ալ բամը առնել, զեղչումը ստանալ, Արմեն օրեխպարն ալ գսե, որ ինչու համար է գսե, որովհետև ես 3 զավակ կգարտացնեմ, որ ադոր համար գրծա զեղչումը առնել, Արմեն օրեխպարը շատ կպարկանա եւ կմտնե գսե, որ մենք ոչ թե 3, 33 զավակ կգարտացնենք, որ ցել գուզե, այսինքն շատ։ Ինչ ասել եմ, մեկուն զեղչ կուտակ, մյուսին զեղչ չկտար, այնքան շատ կփարգանա, որ բոլոր զավակները կանեն, դղակը գտնե ֆրերներուն դպրոցը, աղջիկներն ագտնե մայրաբեդներուն։ Ադոր համար հայկական դպրոցներեն գաղապար չունի դժբախտաբար։ Ահա։ Դա կա։ Ինքը։ Մերսի։
Հուրի քո հարցումդ։ Okay, իմ հարցումս ավելի արխիվներուն գվերապերի սաղոն մեկ մասը հարցումից հարցուց որ արդյոք ասոնք թվայնացված է դիջիտայզ եղած է արդեն անոր պատասխանը արինք բայց երկրորդը որ հիմա այսօր մենք 2024-ին ինչպես կգնանք այսինքն բացվի մեր արխիվաս արխիվները արդյոք մեկը պետք է ֆիզիկապես կահիրե որպեսի ուսումնասիրե աս արխիվները լա ասենք աբակա աշակերտներուն աս մարդոց, քանի որ վերջը աս արխիվները, եթե մենք ունենանք եւ շենքի մեջ բահենք, գլան անիմաս, այսինքն մենք այդ հասանելիությունը ինչպես կգնանք ստեղծել աս արխիվներուն, եթե գրնանք քիչ ավելի բաթմել անոր մասին։ Այո, Աբրիսուրի, շատ կարևոր հարցում է։ Նախ ասեմ, որ Հայգազյան համալսարանի տասախոսներեն Անտրանիկ Դակեսյանը հոս եկած եւ նկարած է, բայց պարզապես նկարած է կամերայով եւ պրոֆեսիոնալ չէ, այդ մասնակիտական նկար չէ, նույնիսկ ընթերցումի համար քիչ մը դժվար է, բայց հիմա գու հիմա անոնք են եւ ընդհանրապես երբ որ ինձի գկրեն եւ որոշ նյութի մասին կհարցնեն, նախ պետք է գիտնանք մենք այդ նյութին վերաբերյալ ունինք թե չունենք։ Եվ եթե ունենք, ես կգնամ իրենց ղրգել։ Պատոն Կամպոչը գտնամ, այսօր ցևերը կան մեծ արխիվներ, իսկ մեծ չափերու թղթապանությունը գտնաս ղրգել։ Բայց ինչպես ասի նաև հագարակ, որ շատ մեծ հսկա գումարի պիտի նայի, բայց որոշում առնված է, որովհետև գիտեք, որ Փարիզի մեջ Նուբարյան Մադենաթարանը կա, և Նյու Յորքի Գետրոնը ունի իր Մադենաթարանը և արխիվները։ Ուրեմն որոշված է, որ այս երեք կետրոնները Գարենան իրարու մեջ այդ փոխանակումը անել եւ ադոր համարալ պետք է որ նույն սիստեմով digitalized լինի։ Եվ այդ աշխատանքի մեջ ենք, հավանաբար քիչ մի երկար դև է, բարձրապես որպեսի հսկա գումարը մեկ անգամ են չթրվի, բայց նվադակը գա անշուշտ անպայման։ Եվ անգամը որանի վերջանա, պիտի վերադառնանք, պիտի թառնանք քիրկերում, որովհետեւ քիրկերու մեջ ես մոտավորապես 200 գդոր քիրք ունիմ 1800-ի սկիզբներեն 200 ու թերևս քիչ մի ավելի եւ երկու քիրկալ ունիմ 1700-ը 1740։ Ամենից որ այո, digitalization-ը թվայնացումը մեր ծրագիրներում չէ։ Եվ հասանելիությունը։ Անշուշտ։ Այսինքն, մեն անկախ որ ձե լավ թվայնացումը մնացածը թյուրին գլա, կարևորը սկիզբի այդ կայինը։ Շատ լավ։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, Սաղաթել։ Իսկ քարես, դե հրաշալի էր։ Ես միշտ գիտես ամեն մեկ լայվեն վերջ կհիշեցնեմ, որ մենք Հալեբի հին ընտանիքներ ու նկարներ գավակենք, որ այսօր պիտի չհիշեցնեմ, որովհետև ցուն խոսեցար, այո, ժողովուրդ պիտի չհիշեցնեմ նկարներու մասին, պամը պիտի չսեմ, բայց մենք կհավակենք որ 1970-ին առաջ Հալեբի ընտանեկան նկարներ, միայն, այո, պիտի չհիշեցնեմ, հուրի մերսի, Ռաջնի մերսի, Մարուշեգուր կլասիկ բաներենք, վերջին խոսք ու արդեն հետո գավարդենք։ Վերջին խոսք ինչ կրնամ ասել, բարձրավես Ադամ, հիմա կլասիկ կսեն չէ հյուրին վերջին խոսքը, որ կլասիկությունը բահենք, վերջին խոսք։ Ուրեմն, շնորհակալություն քեզի հյուրին Ռաջնին եւ մաղթանք, որ մնաք առողջ, մնաք առույգ եւ մնաք նոր խաղապարներով միշտ լեցուն։ Եվ շարունակեք այս շատ կարևոր աշխատանքը։ Շատ շնորհակալ եմ եւ հիշեր բարի։ Մերսի շատ։ Ժողովուրդ, գիշեր բարի, մեր հաջորդ հյուրը ամսուն 27-ին պիտի լինի, այսինքն կալ շաբաթ 20 ենք, կալ շաբաթ հանգիստ, ամսուն 27-ին մեր հյուրը պիտի լինի Ռաֆիկ Քանթարջյան, պիտի խոսենք երաժշտություն, գիտար, նվագախումբեր եւ այլն եւ այլն։ Լավ մնացեք, շնորհակալ եմ, որ դուք ալ բոլոր դալ կաչալեր եք եւ միշտ մեզ հետ եք։ Գանտիվին ամսուն 27-ին։ Ցա։ Դասություն։ Ես